Ազգային ժողովի հարգարժան փոխնախագահ, հարգելի գործընկերներ, քանի որ բավական հետաքրքրական հարցեր հնչեցին և որոնց մի մասը նաև մասնագիտական առումով ես ինքս սկսում եմ, ես ելույթս երկու հատվածի կբաժանեմ, որոնցից առաջինը կներկայացնեմ որպես հարակից զեկուցող անձնաժողովի տեսակետը, իսկ այդուհետև նաև քրեական իրավունքի և քրեական օրենսգրքի փոփոխության հետ կապված շատ ավելի խորքային են իրականում հարցադրումները և շատ ավելի խորքային խնդիրներ կան իմ խորին համոզմամբ, որոնց պետք է անդրադառնալ։ Ինչ վերաբերում է նախ որպես հարակից զեկուցող պարզապես նշեմ, որ կարծում եմ պետք չէ իրականում թերագնահատել այս օրենքի գոյությունը մեր երկրում, բավականին դրական պետք է գնահատել զուտային հանգամանքը, որ իրավունքի գրանցման միջոցով ապահովում է շարժական գույքի ուրեմն շարժը մեր, այսպես ասենք, երկրում, որը երբևէ չի եղել, մենք միշտ ունեցել ենք նույն գույքի նկատմամբ իրավունքների պետական գրանցման մասին օրենքով և նաև մեկ այլ օրենքով, որը ապահովում է շարժական գույքի որոշ տեսակների պարտադիր գրանցումը, մենք մշտապես ունեցել ենք անշարժ գույքի գրանցման համակարգ, դրանով իսկ բոլորիս, այսպես ասենք, մտածողության, հոգեբանության մեջ, իրավամտածողության մեջ պատկերացնենք այն, այսպես ասենք, վերաբերմունքը, որ մենք ունենք անշարժ գույքի գրանցման նկատմամբ, որտեղ երբ որ մենք գրանցում ենք անշարժ գույքի նկատմամբ X իրավունք, դրանով որոշակի ֆունկցիաներ է կատարում այդ գրանցման համակարգը, այստեղ ևս տեղեկատվական նաև առաջին հերթին իհարկե նպատակի հետապնդում այդ գրանցումն ապահովելը, դրա համար կարծում եմ օրենքի ինքնին գոյությունը պետք է դրական մեր վերաբերմունքն արտահայտենք դրան, ինչ վերաբերում է օրենքում արտացոլված բավականին, այսպես ասենք, եզրույթների, բարդ եզրույթներին, որոշակի, այսպես, ինչպես պարոն Մինասյանը ասեց, խրթին ձևակերպումներին, նույնականացման, դիմումի ներկայացման, նախապատվության իրավունքի եւ այլնի հետ կապված, պիտի նշեմ, որ հանձնաժողովում ես որպես հարակից զեկուցող եւ հանձնաժողովի մյուս անդամները քննարկումներ ունեցել ենք եւ օրենքը մինչեւ ձեր դատին ներկայացնելը որոշակի փոփոխություններ այդ օրենքում կատարվել են, բայց ես կարծում եմ աշխատանքը վերջնական չէ եւ կարծում եմ քննարկում առաջինից երկրորդ ընթերցման ռեժիմում, ինչպես արդեն նշեց նախագահողը, սա արտահերթ նիստի օրակարգում է միայն առաջին ընթերցմամբ քննարկվելու համար, ուստի մենք ունենք բոլոր հնարավորությունները ոչ միայն դահլիճում պարզապես հնչեցնելու և պատասխանական կալելու, այլ նաև իրականում ծանր աշխատանք կատարելու և փաթեթի վրա աշխատելու ուլավոր ենք ստանալու առումով։ Մնացած հարցադրումների առումով, թե ես ինչ տեսակետ ունեմ այս օրինագծի որոշ հարցադրումների հետ կապված, ես կներկայացնեմ իմ ելույթում, իսկ առայժմ զուտ օրինագծին առաջին ընթերցման ռեժիմով, կոնցեպտուալ առումով, ինքնին գաղափարի առումով ես խորհրդարանին առաջարկում եմ, ներկայացնում եմ, որ պետաիրավական հարցերի հանձնաժողովը տվել է դրական եզրակացություն և առաջարկում եմ նաև ձեզ կողմ քվեարկել պայմանով, որ առաջինից երկրորդ ընթերցման ռեժիմում մենք բոլորս կկատարենք աշխատանք և կունենանք այն տեսքը, որը բոլորս ձգտում ենք այս օրենքի հետ կապված։ Շնորհակալություն։